Agyarabeti Hens Pinnera Megnarkeren. Agyarabet Keteyem. Mist Stadsir Avelin. Հատուկ քնչական ծառայությունը հետախուզում է հայտարարել դատական ակտերի հարկադիր կատարման նախկին պետ Հայաստանի Հանրապետական Խմբակցության նախկին պատգամավոր Միհրան Պողոսյանի նկատմամբ պաշտոնավարման օրոք տեղի ունեցած չարաշահումների առնչությամբ հարուցված քրեական գործի շրջանակներում։ Դրվագներից մեկն էլ վերաբերում է դատական ակտերի հարկադիր կատարման համար հենց Միհրան Պողոսյանի հիմնադրած Քեթրին Գրուպ ընկերությունից շուկայականից ավելի բարձր գնով մեքենաներ գնելու փաստի։ Ի դեպ, այս թեմային դեռ 2013 թվականին մի քանի անգամ անդրադարձել է ժողովուրդ օրաթերթը, բայց այն ժամանակ Հայաստանի Հանրապետական Կուսակցության իշխանությունները հանձին արդարադատության նախկին նախարար, այժմ Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թոմասյանի փորձում էին արդարացնել կատարվածը։ Ի դեպ, Միհրան Պողոսյանը հասցրել է Հայաստանի ժողովրդել ճիշտ այնպես, ինչպես ազգային ժողովի Հանրապետական Խմբակցության մեկ այլ նախկին պատգամավոր Արամ Հարությունյանը, որ մեղադրվում է բնապահպանության նախարար եղած ժամանակ խոշոր չափերի կաշառք վերցնելու համար։ Ու այս գործերը մեկ ընդհանրություն ունեն. քրեական գործերը հարուցվել էին, երբ գլխավոր դատախազը Գևոր Կոստանյանն էր, բայց Արթուր Դավթյանի օրոք Հայաստանի Հանրապետական Կուսակցության իշխանության ժամանակ գործերը կարճվել էին։ Հիմա վերաբացվում են, բայց հիմնական մեղավորներն արդեն հասցրել են հեռանալ Հայաստանից։